Սամվել Բաբայանին պետնախարար նշանակելու մի խումբ արցախցիների պահանջի վերաբերյալ խորհրդակցություններ արդյոք սկսել է Արայիկ Հարությունյանը։ Արցախի նախագահի գրասենյակը որևէ տեղեկություն այսօր չի հայտնել։ Միասնական հայրենիք ուսակցության նախագահը երկուշաբթի վերածննդի հրապարակում իր համակիրների առաջ հայտարարել էր, որ ինքը կարող է Արցախը հայկական պահել ու նախագահից պահանջել էր պետնախարարի պաշտոնը։ Մեզ չեմ ուզում խոսեմ։ Արայիկ Հարությունյանը շտապ արձագանքել էր, ասել, որ խորհրդարանի ղեկավարի միջոցով ստացել է հավաքի մասնակիցների հայտարարությունը, պատրաստ է քննարկել խորհրդակցություններ սկսել հենց հաջորդ օրվանից։ Հաջորդ օրը այսօր լրություն է քննարկումների փոխարեն։ Ես դեռ չեմ, բայց հնարավոր է իրականացնել, այսինքն միջից պահ դեռ չկա, բայց իրականացվել է։ Իսկ ինչպես է վերաբերում ազատ հայրենիք խմբակցությունը պետնախարարի պաշտոնում Սամվել Բաբայանի ինքնաառաջադրմանը։ Այստեղ ոչ թե պաշտոնի հարցն է մեզ հետաքրքրում, մեզ ավելի շուտ հետաքրքրում է այն ծրագրերը, այն առաջարկները, որոնք որ կան այսօր տարբեր քաղաքական ուժերի տարբեր քննարկումների արդյունքում ձևավորված։ Արցախի խորհրդարանի Հոյիդա խմբակցության ղեկավար Արթուր Մոսյանը որևէ խորհրդակցության մասնակցելու հրավեր չի ստացել նախագահականից։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի ասացում երևում է, որ ինքը քննարկումներ է սկսում հանրահավաքի մասնակիցների հետ, թե մնացածների հետ կոնսուլտացիաներ կանեն, թե չէ, Դաշնակցության խմբակցության ղեկավարը չի պատկերացնում, թե ինչպես է մեկ կուսակցություն միայնակ փրկելու Արցախը։ Անուն Արցախի միանալու համար չի կարող լինի մի հատ կուսակցություն, որի ծրագրերը դրան հակաս են, ուրիշ հարց է, ովքեր են ասում դա, ինչ նպատակներ ունեն եւ այլն եւ այլն։ Հոյիդան ու եւս 3 խմբակցություն արդեն 10 օր է սպասում են, որ Արայիկ Հարությունյանը պատասխանի Արցախի անվտանգության վերաբերյալ ծրագրին։ Այն մշակվել է 2 ամիս տևած հանրային քննարկումներում, որին խորհրդարանական ուժերից չի մասնակցել միայն Սամվել Բաբայանի միասնական հայրենիքը։ Խորհրդարանական 4 քաղաքական ուժեր, տարբեր հասարակական սեկտորի ներկայացուցիչներ, մենք ենք մեր սարերը, գործակալություն, արդեն 2 ամիս է քննարկումներ եւ Արցախի վիճակի դուրս բերելու կոնկրետ քայլերի ծրագիրը ներկայացված եւ ազգային ժողովի նախագահային եւ հանրապետության նախագահային եւ անվտանգության խորհրդի ակնկալում ենք պատասխան ենք սպասում այդ ծրագրերի իրականացման համար։ Մոտ կես տարի շրջափակման մեջ գտնվող էթնիկ զտման վտանգի առաջ կանգնած Արցախը ելքեր է փնտրում։ Ճակատագրական ընտրության առաջ են արցախցիները։ Չնայած Ադրբեջանին ինտեգրվելու թեման քննարկման համար բաց է պահել Արայիկ Հարությունյանը։ Արցախցիները 2000 հանրահավաքով ցույց են տվել ինքնորոշման իրավունքի համար պայքարելու իրենց վճռականությունը, համախմբված գործելու ցանկությունը։ Ու հենց այն պահին, երբ Արցախում համախմբվելու փորձեր են անում, միասնաբար ճանապարհային քարտեզներ գծում, միայնակ հարթակ է բարձրանում Սամվել Բաբայանը։ Թերեզա Կադաևչյան, Հայլուր։